Khachkar ընկավ թոնրատանը մեր որ ծուխեր բռնել այն տատիս թխած անուշ լավաշից չորեկը ձերքիս կանած չորացել քարացել էին խեղճ թորներս վախից աչքով փնտրում էինք ճչացող տատիս նոր հաց էր թխում արդյոք ինչ եղավ Ասկյալը ոտքով թոնիրներ բոթե, անուշիկ դատս այրվեց մոխրացավ, ասկով պախանքտուն մորս պատմելով, այ, մայրիկ, հոգնիր են տեղ մեծ դատը, բայց, մորս ավաղ էլ չենք տեսնելու, սկսվել էր ահեղ հայկական դատը, Մորս վարսերը գտա դրան մեջ, ոսկի վարսերը արևից փայլով, ու նրա ձայնը լսեցի հեռվից, սրտագին քիչը կյանքից բաժանով։ Յոթը պարեկան խեղճ պապս, մոր մազերը գտել էր դրան մեջ, կտրված հատակին թափված։ Հետո ինչպես ինքն էր կարծում ասում էր, երևի մորս հյուսերից բռնած քարշ են տվել մինչև դռան մոտ, հետո կտրել են, հյուսերը թողել իսկ, մորս տարել, գեղեցկուհի մորս, ես նրա մորը չեմ տեսել, Ինքն էլ նկարը չուներ, բայց իր պատմելով գեղեցկուհի է եղել տատիս պես, շեք, կապուտաճիա, մեկ-մեկ տատիս ասում էր, մորս նմանակ, և ահա հետ գեղեցկուհի մորը տարել է, հիմա չհարցնես, թե ինչու, կանզի պատասխանը չունեմ, վարապրծա, Մորս հյուսերը հավակեցի, լծրեցի, ծոցս, հեն փոքր կրոչս, հինք տարեկան մարամիս ձերքը բրնած, վազ զևաս, պախանք ետնամուտքի դրնից դուրս, ու պախկվեցինք ծախատան պատիտակ, պետ գուրացնող, թողրի ծուխնող, խլացնող մարդկային աղաղակները, խծել էին կոգորջս, որ ձայն չհանեմ, բայց թե ես, Մարյամս, ախր փոքր էր, հինք տարեկան չի ասկանում, անդատ բլբլում էիր, ասեղնագործ տիկնիկի հետ ասում է, հեմա կեզ հաց կտամ, հա, հեմա ես դատի թխած են տակ լավաշիցը կտամ, հա, ուզում եմ սսկացնեմ, որ սուս մենա, ասում եմ Մարյամ ջան, կրակի կտոր, ինքնել են թմպլիկ մատիկը մոտեցնում է, վարդի թեր չուրդին դնում, կապուտաչուպները չրած, ոսկի գանգուրները տմտմբացնելով, ինքնել ինձ է ասում, որս զայնը, որ հարութի մրնչոցին ուղման։ Ու ենպես էր մրնչում, որ ինձ թված ես ծախադան պատը պուրկը կմնանք տակը, հսեցի հերոս է, հերոս։ Մարյամ իս աչկերը պակեցին, որ երեխան ոչ ինչ տեսնի, ես ինչ ուղերի արանքից փորձեցի նայել, թե են ինչ է կատարվում ենտեղ, նախ երևացին սև ձյու Սամբակները, հետո ձգված պարանը, հետո հորս ձերքերն ու դեմքը, կապել էին ձիը հետևից ու քարշ էին տալիս, ողակը վիզն էին անցկացը, բայց հայրս ետ էր ձգեր ողակը, որ կարավանակ, առա!
ամբողջ աշխարհը դիեզերքը մարդկությանը բայց դե դու հա գոռա գոռա որ մարդ լսի ուր է ընտեղ մարդ աշխարհը խուլ է խուլ Այն աշխախ փշեքոնոր մարմինը քարշ տվին մինչև փողոցի ծայրը հետո այդ հրեշը մարդակիր հրեշը ձիու գլուխը շուրտալով հշեց եկավ մեր տամբակ Այ ետ դարձի ճամփին հերս արդեն լուր էր էլ չեր մռնչում կարծես այդ երկար բոլորի ետևից կապված ջերմակ թաշկինակ լիներ արյունով ներկված բաքացնելուն պես սուրն իջավ օրս վրա ու գլուխը զատեց մարմնից բահոց յուշեր իջնելու գար հանգույցն արձակեր Սրի մի հարվածով համ գլուխը զատեց, համ էլ պարանն ազատեց է, պարանը, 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 են պարանը, որ դեր պիտի միլիոնավոր հայերի վզովացներ, երկու ժամից ավել կուչեկաց, այդ թաքստոցում, այս փոքր քրոջս հետ, դողղում են, կարացել, կարկամել, Մարյամս, կարծես ասկացել էր ինչ է կատարվում եղբայր, հինք տարեկան էր, բայց որ նա իչի աչքերի մեջ չէ, ինձ թվաց է տերեխան ծերացել է, հինք տարեկան անմեղ Մարյամս ծերացել էր եղբայր կհավատակ �